հարգելի գործընկերներ, ուրախ եմ բոլորիդ ողջունելու առողջապահության նախարարությունում։ Նախ ներկայացնեմ այսօրվա դրությամբ համավարակի ինչպիսին է վիճակը Հայաստանում։ Բարեբախտաբար բոլորս արձանագրում ենք, որ ունենք օրական դրական դեպքերի նվազում, ինչը անչափ իհարկե ուրախալի է եւ կարեւոր է։ Գիտեք, որ 3 գրանցվել է 189 դրական դեպք, իրականացված թեստավորումների թիվը ուրեմն կազմել է 4172։ Ցավոք սրտի գրանցվել է 21 մահ։ Մենք բոլորս գիտենք, որ COVID-ով պայմանավորված ալիքի նվազման ժամանակ մահերի նվազումը, մահերի ցուցանիշների նվազումը դեպքերի տեղի ունենում 2-3 շաբաթ անց, եւ մեր գնահատականներով առաջիկայում կունենանք նաեւ ցավալիորեն մահվան դեպքերի ուրեմն արձանագրված նվազում։ Սա Հայաստանում համաճարակային իրավիճակի ներկայիս պատկերն է, բայց վստահ եմ բոլորդ իհարկե տեղեկացված եք, որ ստանում ենք անհանգստացնող նորություններ, որ վարակը մուտացվում է, շարունակում է մուտացվել, եւ հայտնաբերվում են նոր շտամեր, որոնք տարբերվում են նախորդներից իրենց տարածման ակտիվությամբ, եւ վերջին այդ ենթատեսակը, որը հայտնաբերվել է Հարավաֆրիկյան Հանրապետությունում, այսինքն սկսել է տարածումը դրա Հարավաֆրիկյան պետությունից, այն կոչվում է, արդեն ունի անուն, Օմիկրոն, եւ բավական մուտացման աստիճանը մեծ է։